ինսանին չորակարքով է լինելու այսօր քննարկումը խորհուրդ։ Գնանք քննարկենք կամ կասեմ։ Տեղյակ չեք դառնում։ Տեղյակ ենք, բայց քննարկենք հետո։ Նորմալ, բնական է, ինձ շատ դուր եկավ մնացական Զորաբյանի նշանակումը, անկեղծ ասած, որովհետև իրեն անձամբ ճանաչում եմ եւ գոնե այս մասով այս պահին ես վստահ եմ, որ Արտակին քաղաքական գիծը ճիշտ կգնա եւ որևէ շեղում չի լինի, որովհետեւ պրոֆեսիոնալ դիվանագետ է եւ ինձ դուր եկավ այդ նշանակումը։ Վալերի Օսիպյանը